Առավոտից եկել ես, բարի լույս, վախկոտ եկել ա։ Արի։ Ջան, ջան, եկեք։ Արի, արի պուպուշ։ Մի նվնվի կարա։ Լավ ես, որդու։ Հա։ Շունտիկ լունտիկն էլ ա այդտեղ։ Հիմա։ Լունտիկին եք ասես գա լավ։ Հա։ Ավրորա, որդուկ։ Չեք հաճում, ձեզ նորմալ եք պահում։ Ավրորա, ներս արի, մի գնա էլ մեջտեղը նստի։ Որդուկ, Ավրորային էլ կասես գա այստեղ ուտի։ Լավ կպահես քեզ, Ավրորա։ Եղավ։ Կգնաս կուտես խելոք։ Առանց հաճոցների։ Արի, արի, չես կշտացել, արի այս անկյունում։ Արի, վախկոտ։ Հիմա, հիմա։ Եկեք, արջուկ։ Բավական է, մի հատ կանչեմ, վազում են։ Խաչում են, արջուկը, սևուկը, ահա, վազում է հեռվից նաև վախկոտը։ Հանգիստ, հանգիստ, հանգիստ։ Սպիտակին է ձեռք տվեք։ Ինչ ես, արջուկ, ոտքիս դմփացնում։ Լավ ես։ Վերջ, եկեք, եկեք, մնաց սպիտակը։ Սեր ասում եմ, ուր ա սպիտակը, այն սպիտակն ինձ դիմացից ա դիմավորում։ Չէ, դու ուրիշ ես, սպիտակ, ուրիշ։ Նման երկրորդը չկա քո։ Դե լավ, հիմա բոլորով եկեք, այդ խմբով եկեք։ Արջուկը, սպիտակը, սևուկը, հաչանը, վախկոտը։ Ջուրն եմ լցնում։ Նապո, դու եկել ես խառնվել իրար։ Հա, վախկոտս էդ կողմն ես հիմա։ Կեսինց։ Նապո, գնա քո տեղը։ Տես, բոլորն ուտում են։ Նապո, հանգիստ թող իրան։ Լավ էլի, Նապո, անհամությունդ սկսեց։ Դու կեր այդտեղ, վախկոտ, ոչ ոք քեզ էստեղ կողմում չի խանգարում։ Էլի գնաց, հիմա տեսնում ում ա Նապոն բզբզում։ Արի դու էլ ես կեր, արի։ Մյուս երեքը։ Խելոք բոլորով ուտում եք, եղավ։ Հա, վերջացրեցիր, արի, արի, արջուկ, արի քո մոտ կավելացնեմ քեզ։ Կեր, Նապո, կեր։ Սևուկը, սպիտակը, հաչանը, արջուկը և այն թփերի հետևը վախկոտը։ Դե անցի, Նապո, իրենք թող ուտեն։ Դու գնացինք մյուսների մոտ։ Այսպես մեկ, երկու, երեք, չորս տեղ գնում եմ։ Արջո, դու այստեղ ես։ Արի մի հատ ես քեզ եմ հչիկից անում, երեկ տզեր էի վրա տեսել։ Դե լավ, վերջ։ Հանգիստ, արջո։ Արի, արջո։ Դու այստեղ։ Արի։ Խելոք, կաղացող մաման։ Հիմա գալու եմ ձագերիդ նկարեմ, քեզ այնտեղ հանգիստ եք մի հատ։ Մի հատ։ Արջո, հանգիստ ու քո եկեր։ Ես մի հատ քեզ փչիկ անում, երեկ դուրս չեկար։ Ահա, դուք էլ այդտեղ։ Մամա ջան, հեսա գալու եմ ձագերիդ մոտ նկարենք, մի հատ տարածենք, տեսնենք։ Հաչան, երկրորդ, սուս։ Խելոք կերեք։ Երեխեքից ավելի ուժեղ չարեք։ Մարդը բան էր հարցնում շան համար, երկու բերան խոսեցի։ Էստեղ իրարով անցաք, չարություն արեցիք մի աշխարհ, դու, Նապո։ Էդ ինչ ես անում, ամոթ քեզ։ Հա, հասկի։ Հա, թողել եք կաղացող մամաշին։ Մամաշ, գալիս ես, գնում եմ ձագերիդ մոտ։ Գալիս ես, սիրուն։ Լավ, լավ, կեր, հետո կգաս գժում։ Էստեղ եք, սիրուններս։ Հիմա, հիմա այս երկու սթերջացվածները։ Կերեք, մնացիք էս կողմ։ Եկեք լավ։ Նապո, հանգիստ թող ուտեն։ Վայ, Նապո, դուք գնացիք ձերը կերեք։ Հեսա ջուրը լցրեցին աման։ Ոյ, Մի հատ էլ զապասն եմ բերել։ Սիրեք, չէ՞։ Բայց 6 հատ են, հա, փաստորեն 7-ը տենց էլ, չգիտեմ, 7-ից դարձան 6 պուճուրները, մաման ձեր այնտեղ ուտում էր, գիտեք։ Կերեք, կերեք պուպուշներս։ Սա էլ մեծերն են, իրանց ապեր, մեծ ապերիկը, մյուս քույրիկը։ Կերեք սիրունիկներս։ Էս կողմն եկեք։ Նոր մի մեքենա էր անցնում, ասում է Սարուն բերել են մի հատ կարմիր Ֆորդով, մի 10 հատ շուն են բաց թողել, ականջներին կլիպսա, կլիպսը այդ բիրկան կա, բայց իրանք ձագեր են ունեցել, Սարում ինչ որ 20 հատից ավել ձագ կա։ Ուրիշ տեղից բերել են, բաց են թողել Բյուրեղավանի այդ սար գնացող հատվածը և գնացել։ Ով է պատասխան տալու, չգիտեմ։ Պուպուշներ կերակ վերջացրիք, դե գնացեք։ Ոյ սիրուններս, արդեն մոտավորապես 1.5 ամսական կլինեն ձագուկները, փնտրում ենք տեր, տերեր ենք փնտրում ձագուկների համար հոգատար, որովհետև տեղն էլ ա շատ վատ ու փորձը ցույց է տալիս, որ ձագուկները երբ սկսում են 2-3 ամսական դառնալ, գրեթե չեն ապրում։ Որդեգրեք սիրուններին։ Սոված ես մնացել ըմբո։ Բոլորը կերեք, մինչև գնացի ձագերի մոտ եկա, տեսեք, ոչ մի հատիկ։ Ու նույնիսկ հետևում ա։ Այս արդեն երկրորդ անգամ էին ինձ ասում այդ սարի մասին, ու որ բիրկայով շունը ականջին ունեցել ա ձագեր սարի վրա։ Ես ենթադրում եմ, ովքեր են այդ խոսակցությունները, որոնք կան, ովքեր են, որոնք բերում բաց են թողնում, Բյուրեղավանի ստերջացման ծրագրի հետ կապ չունեն այդ մարդիկ, պարզապես ընտրում են խախանդ տեղ, որ տեսանելի չլինի աչքից հեռու, բերում բաց են թողում, կարող եմ ասել, որ դուք մարդ չեք պարզապես ու պատասխանատվություն եք կրելու։ Վաղ թե ուշ։ Ինչքան պետք է լինեն, չգիտեմ ինչ, որ այդպիսի քայլ անեն։ Շատ ահավոր է։ Շատ մեղք են անմեղ կենդանիները։ Մայրը կերել ա, գնացել ա հավանաբար ձագերի մոտ, ձագերի համար փնտրում ենք որդեգրողներ, իսկ դու կեր խելոք, դու միշտ շատ ես ուտում, ես գիտեմ։